Բարի երեկո։ Այսօր մի փոքր կզրուցենք քաղաքական մշակույթի, դրա առկայության, մեր պարագայում երևի թե բացակայության մասին։ Եվ կփորձենք մի քանի օրինակներով պարզել, հասկանալ, որտեղ ենք եւ այս տեմպերով ուր կհասնենք։ Ամսի 14-ին կաթողիկոսը հանրային խոսք ասեց, որտեղ արտահայտվեց կալանավայրերում գտնվողների վերաբերյալ, նրանց նկատմամբ մարդասիրական մոտեցման վերաբերյալ, անդրադարձավ նաև Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահին, Արցախի Հանրապետության առաջին եւ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահին։ Թե ինչ սկսվեց կաթողիկոսի այդ խոսքից հետո, երևի բոլորդ ականատեսը եղանք։ Ականատեսը եղանք, թե ինչպես ընդհանրապես արտահայտած միտքը կարող է չհարգվել այնքան, որ իր հետևից բերի հարձակումների այդպիսի մի ստվար ուղակի հոսանք, հարձակումների չճանաչող իրենց արժև ոչ մի բան, չճանաչող արժեքներ, չճանաչող սրբություն, չճանաչող սիմվոլիկա, պատկերացում, զգացողություններ, որ խոսքը վերաբերում է վեհափառին, հայ առաքելական եկեղեցու կաթողիկոսին, եկեղեցու, որը որպես ազգային ինստիտուտ իր արդյունավետությունը ապացուցում է դարեր շարունակ։ Այսինքն խոսքի նկատմամբ, այլ կարծիքի նկատմամբ անհանդուրժողականությունը արդեն չափ ու սահման չի ճանաչում։ Եվ մենք այստեղ, երբ որ հարցին անդրադառնում ենք քաղաքական մշակույթի տեսանկյունից, ընդհանրապես կարողանում ենք ֆիքսել, այսօր մենք ունենք քաղաքական մշակույթի լիարժեք բացակայություն։ Անհամեմատելի իր ծավալներով եւ կարեւորությամբ, բայց տեղի ունեցավ նաեւ երկրորդ օրինակը։ Վարչապետի ուղերձից առաջ կադրերի ինչ որ արտահոսք, դրա հետ կապված մի անասելի աղմուկ, անհասկանալի իդեպ աղմուկ, որովհետև ես կարծում եմ բոլորս երևի մի հարցում կարող ենք իրար հետ համաձայնել։ Հաշվի առնելով այն, թե ինչ կարգով, ինչ վիճակով, ինչ կեցվածքով վարչապետը հանրային խոսք է ասել բազմաթիվ առիթներին, սկսած իր սիրելի լայվերից վերջացած տարաբնույթ հարցազրույցների կամ հարցուպատասխանի ժամանակ ունեցած կեցվածքին, չէր տեղի ունեցել մի այնպիսի դարակազմիկ կատաստրոֆա, որը կարող էր բերել այդպիսի բոլոր առումներով, բոլոր իմաստներով արժեզրկված բանավեճի, որտեղ ամենաէժանագին տարբերակներով մեկը մյուսի վրա մեղքը բարթելուց, ուրիշների վրա մեղքը ինչ-որ իմաստով ուղարկելուց կամ որոշակիորեն փոխանցելուց հասան այնպիսի իրավիճակի, որ դա դարձավ 2 օր գրեթե այս հանրության, մեր երկրի, մեր հանրության համար մեկ թոփ թեմա։ Իդեպ այս ամենը տեղի էր ունենում շատ հետաքրքիր չհակերտավոր պատահականությամբ հենց այն օրերին, երբ ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ արդեն ընդունել էր օրենք, որի համաձայն հանրային հեռուստատեսություն վերադառնում է գովազդ։ Հիշեցնեմ մեր հեռուստատողներին, հանրային հեռուստատեսությունում գովազդ չկար, քանի որ հանրային հեռուստատեսությունը ուղղակիորեն սնվում էր պետական բյուջեից, եւ որպիսի հեռուստատեսությունների միջև արդար մրցակցությունը չվնասվի եւ մյուս կողմից հանրային հեռուստատեսությունը որպես իբրև թե կաշառք, իբրև թե ուղղակիորեն արժեք ձևավորող, ուղղակիորեն պահանջակ ձևավորող մարմին կառույց կարողանա զերծ մնալ որևէ կերպ այդ ֆինանսական հոսքերով պայմանավորված պահանջարկի ապահովումից, նրա մոտ գովազդ չկար տարիներ շարունակ եւ հմեկ վերադարձավ գովազդը։ Այս նույն ժամանակ տեղի ունեցավ այս պայմանական սկանդալը իրենից բխող հետևանքներով, որը արդեն բերում հասցնում է հրաժարականների հմեկի անձնակազմում։ Հորինված թեմա մատուցված հանրությանը մի կողմից ուշադրություն շեղող մեր իրական խնդիրներից, որոնց մասին առիթ կունենանք այդ թվում այսօր խոսելու, իսկ մյուս կողմից ուղղակիորեն փոխկապակցված օրենքի եւ ֆինանսական հոսքերի փոփոխության հետ։ Պատահական է, փորձեք մտածել եւ այդ հարցի պատասխանը կարծում եմ յուրաքանչյուրս մեր հերթին կունենա։ Այս ամենին գումարվեց վարչապետի երեկվա լայվը։ Մենք անդրադառնում ենք երեկվանին այն պայրագայում, երբ որ ընդամենը րոպեներ առաջ վարչապետը նորից ուղիղ եթերում էր, վստահ եմ ուղղակիորեն, որ այսօրվա լայվը էապես չի տարբերվել նախորդից, երեկվանից, բառակազմով, մոտեցումներով եւ այլը, բայց հիմա մենք անդրադառնալու ենք երեկվա հետ կապված դրվագների, բայց մինչեւ ուղղակիորեն խոսել այն մասին, թե ինչ էր սա, ինչ էր իրենից ներկայացնում, ինչ էր քարոզում, հիշելու համար մի քանի դրվագների համախումբ
դիտենք միասին։ Ասենք հեղափոխությունից հետո ոչ մի բան, ասում եմ, չեր խանգարում, հատ հենց հեղափոխության ժամանակ այդ մարդկանց տներից հանել եւ սամասուդ անել, բառից բուն իմաստով։ Ոչ մի բան չէր խանգարում։ Կամ այսօր էլ չի խանգարում իմիջիալոց, այսօրվա հոխորտացող թափթփուկներին բանի ենթարկել։ Սամասուդի ենթարկել։ Այն հեղափոխության ժամանակ նույնիսկ են 23-ից հետո ես դա անվանում եմ Սերժի մնացորդներ, Սերժի մնացորդներից պետք է մաքրվի։ Այդ միանշանակ։ Հիմա գալիս է այդ վնգստացող դատավորների հերթն գալիս, որոնք արդեն պետք է վեշերները հավաքեն։ Հեսա Սահմանադրական դատանի հերթը կգա կորոնավիրուսային դատանի, որոնք փրկվեցին, այսինքն ժամանակ են շահում կորոնավիրուսի շնորհիվ։ Բոլոր հերթը գալու է։ Լսեցիք եւ հիշեցիք, ուրեմն հիշեցնեմ նաեւ, խոսում էր մարդը, որ ընդամենը ամիսներ առաջ հայտարարում էր եւ դա փակցվում էր քաղաքի բոլոր հնարավոր անկյուններում, մեծ պաստառներում եւ այլը, Հայաստանը իմ օջախն է, ժողովուրդը իմ ընտանիքը։ Երկիրը սեփական օջախը եւ ժողովրդին ընտանիքը համարողը խոսում է այս բառակազմով։ Ես ուղղակի մի պահ փորձում եմ պատկերացնել մեր այն համակարգացուն, համերկրացուն, ազգակցին, այն սովորական մեր հայկական ընտանիքը, որտեղ միացված հեռուստացույցից այս խոսքը լսելուց որևէ մեկը այս բառակազմի ներքո կարող է հաճույք ստանալ, կարող է շատ հանգիստ նայել նրան, որ իր ընտանիքի անդամները, կանայք, երեխաներ լսում են նույն այս եթերը, իսկ հետո մտածելով, որ խոսում է իր երկրի ղեկավարը, ուղղակիորեն ոչ թե չապրել հիասթափություն, այլ ցանկություն չունենալ այդ հեռուստացույցը անջատելու։ Մենք խոսում ենք քաղաքական մշակույթի մասին։ Իրականում մեր այսօրվա թեման այս իշխանությունների մոտ քաղաքական մշակույթի իսպառ բացակայությունն է։ Եվ արդյոք խոսքը վերաբերում է միայն բառակազմին, արդյոք խոսքը վերաբերում է այն կիրառվող արտահայտություններին, որոնք կարող է ինչ-որ իմաստով արդարացված լինեն այն էլ ցածրաձայն խոսելուց փողոցներում, այն տարիքում, երբ փողոցային բառապաշարը ինչ-որ իմաստով ինքնահաստատմանն է ծառայում։ Բայց մենք այս բառակազմն ու այս բառապաշարը, հիշեցնեմ ու կրկնեմ, լսում ենք երկրի առաջին դեմքից, ոչ առաջին անգամ։ Իսկ եթե մի պահ թողնենք բառակազմը, բառապաշարը եւ անդրադառնանք հարցի բովանդակությանը։ Ընդամենը մեկ ուղիղ եթերում, մեկ լայվի ընթացքում մի հատ փորձենք միասին հասկանալ, քանի ուղղություններով ինչ կատարվեց։ Հարձակում զանգվածային լրատվամիջոցների վրա։ Ինչ որ մերկապարանոց մեղադրանքներ, որոնց արդեն այսօր բավական գործընկերներ անդրադարձան, անգամ անդրադարձան նրանով, որ ժողովրդական խոսքով ասած, այս խոսքերը ասողը ուրիշներին իր արշինով էր չափել։ Բայց իրականում գործադիր իշխանության ղեկավարի կողմից, երկրի ղեկավարի կողմից հարձակում 4-րդ իշխանության վրա։ Երկրորդ, հերթական անգամ հարձակում դատական իշխանության վրա, անհարգալից վերաբերմունքի ցուցադրմամբ, դրսևորմամբ, անհարկի բառակազմով եւ բովանդակությամբ, բայց ուղղակիորեն հարձակում դատական իշխանության վրա։ Հաջորդը, փաստացի անհարգալից վերաբերմունք եւ հարձակում քաղաքացիական ծառայության, պետական ծառայության հանդեպ նկատմամբ նրա ներկայացուցիչների վրա տարաբնույթ պիտակավորմամբ եւ որակավորումներով։ Հաջորդը, ուղղակիորեն վիրավորանք սեփական հանրությանը արտադրված այս բովանդակությամբ եւ այս բովանդակությամբ մատուցելով։ Հարձակում այլակարծության նկատմամբ, քաղաքական հնարավոր մրցակիցների նկատմամբ, այն բառակազմով օրինականատեսը եղաք, շանտաժ ուղղակիորեն, ուժի սպառնալիքի կիրառում, անգամ շանտաժ արտահայտությամբ քրեական ենթամշակույթին բնորոշ,
որն այնքան շատ է սիրում գործածել Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Եվ մենք սա որևէ կերպ կարող է անվանենք քաղաքական մշակույթ, եւ ես ուզում եմ ուղղակի մենք մի պահ պատկերացնենք մեր տներում նստած, մեր մերձավորների հետ, մեր ընտանիքներում, մեր ընկերների հետ, ուր է գնում այսպիսով մեր հայրենիքը, մեր երկիրը, այս պետությունը եւ մեր հանրությունը։ Ժամանակին տարիներ ի վեր, երբ մարդիկ բողոքում էին տարաբնույթ սերիալներից, որտեղ օգտագործվում է անհարկի խոսք, չէին պատկերացնում ինչպես դա կարելի է թույլ տալ եթեր, մենք այսօր հասել ենք նրան, որ այս սերիալներից ամենաահավորը դարձել է վարչապետի ուղղակի խոսքը։ Եվ կրկնում եմ, մարդու, որը երկրի համար մեկ պաշտոնյան է, ուղղակիորեն։ Եվ այս պարագայում կամ սրան զուգահեռ մենք ականատեսն ենք լինում նրա, որ իրեն նախագահ համարող անձը տալիս է հարցազրույց ազատությանը, այդ հարցազրույցը, եթե մենք համադրում ենք կամ այդ հարցազրույցը փորձում ենք ընկալել, պրոյեկտել այն տիրող իրավիճակի վրա, եթե չասեմ լայն կտրվածքով, ուղղակիորեն զուգահեռ վարչապետի այս ուղիղ եթերի վրա, մենք հերթական անգամ հասկանում ու պատկերացնում ենք։ Այս մարդը ճիշտ է համարում է իրեն այս երկրի նախագահ, բայց այս երկրի հետ, նրա իրականության հետ որևէ կապ եւ առնչություն չունի։ Հատված Արմեն Սարգսյանի ազատությանը տված հարցազրույցից։ Խնդրեմ։ Ամբողջ տարածքը բաժանվում է առանձին կտորների, ծառեր են տնկվում եւ գեղեցիկ կլինի իհարկե սիմվոլիկ, եթե ծառերի քանակը լինի մոտավորապես 1.5 միլիոն յուրաքանչյուր զոհի համար 1 ծառ եւ դառնա այգի, բայց այգին եւ նկարագրի մեր պատմական կորուստները եւ միաժամանակ այսօրվա հայկական աշխարհով մեկ եւ այսօրվա հայկական պետականությունը Հայաստանով եւ Արցախով։ Մենք ունենք իրավիճակ, երբ չկա ոչ մի տարբերություն անձի կեցվածքից մինչ այժմ, ամեն ինչ նույնն է, նա նորից եմ կրկնում, այս երկրի հետ ոչ մի կապ եւ առնչություն չունի։ Երևի միակ լավ լուրը, որ արդեն տիեզերքի նկատմամբ հետաքրքրություններից անձը իջել է գետնի վրա եւ սկսել հետաքրքրվել այգիներով։ Երևի թե սա է միակ լավատեսության առիթը այս քաղաքական մշակույթի բացակայության շքերթի ներքո ուղղակիորեն։ Անդրադառնալով իրավիճակին, ինչ ունեցել ենք արտաքին աշխարհի հետ կապված։ Խոսել ենք այդ մասին, շնորհավորում ենք մեկ անգամ եւս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մեր հայրենակիցներին կայացած ավարտին հասցված ընտրությունների կապակցությամբ, խոսել ենք այն մասին, որ ընտրությունների հետ կապված միջազգային արձագանքները բավականին մեծ քանակական տարբերություն տվեցին նախորդ համապետական ընտրությունների համեմատ, ունենալով ադրբեջանամետ դիրքորոշումների մեծ ծավալ եւ բովանդակություն, որի հետ կապված արտգործնախարարությունը ուղղակի եւ անուղղակի բոլոր ձևերով հրաժարվեց այդ թեմային անդրադառնալ։ Թեմային անդրադարձավ մատերի արանքով, չէր արվել ոչ մի կանխարգել իշխգործողություն, չէր տարվել որևէ նորմալ աշխատանք, ինչ-որ բալանսներ պահելու։ Այդ ամենի հետ միասին ամեն կերպ սեփական հանրությունից այս խնդիրը քողարկվում էր եւ ոչ մի լուրջ պատասխան, որ այո, մենք ունենք տարբերություն, որ անկախ կորոնավիրուսից Ադրբեջանը հետևողական աշխատանք է տանում, ու դրա վերջի օրինակներից կարելի է բերել Եվրոպայի խորհրդից չունեին արձագանք, հետևողականորեն Եվրոպայի խորհրդից էլ բերեցին ադրբեջանամետ արձագանք վերաբերող Արցախում տեղի ունեցած ընտրություններին։ Այդ ողջ ընթացքում Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը բոլորին շեփորահարում էր, որ ոչ մի տարբերություն չկա, ամեն ինչ նույնն է եւ այլը եւ այլը։ Դե բնական է, նրանք չեն խոսում փաստերով, չկա քանակական չափման միավոր, այդ խոսակցությունները ընդհանրապես ուշադրություն շեղելու նպատակ են հետապնդում։ Կարևորը ժամանակին կան պարգևավճարները։ Հիմա դուք էկրանին տեսնում եք պարգևավճարները արտաքին գործերի նախարարի եւ տեղակալների 2020 թվականի հունվար-փետրվար ամիսների համար։ Հիշեցնեմ, սա կորոնավիրուսի շրջանն է, հիշեցնեմ, բազմիցս անդրադարձել ենք թե անգործությանը, թե ջայլամի քաղաքականությանը, ոչինչ չենք տեսնում, ոչինչ չենք լսում քաղաքականությանը։
Ես նայելով հիմա պարգևավճարների այս թվերին մտածում եմ, եթե այս ամենը կա չաշխատելու պարագայում, բա որ աշխատեին ինչ կկատարվեր։ Սակայն հարցը միայն Ղարաբաղը չէ եւ հարցը միայն Ղարաբաղում տեղի ունեցած ընտրությունները չեն։ Օրերս մենք ականատեսը եղանք նրա, թե ինչպիսի անդրադարձեր եղան եվրոպական վերլուծական մի կենտրոնի կողմից, ապա նաեւ մամուլում Ադրբեջան-Իտալիա հարաբերությունների որակական զարգացումների հետ կապված ստորագրած երկրորդ հռչակագրի նրանում ադրբեջանամետ տեսակետի արտահայտման վերաբերող Արցախյան հիմնախնդրին եւ գործակցության առավել խորացման, մեծացման եւ այլն։ Սա նույնպես երևի թե արտաքին գործերի նախարարությունը կարիք չի տեսնի որևէ կերպ մեկնաբանել կամ կասի իր սովորական խոսքերը ոչինչ չի փոխվել։ Տիկնայք եւ պարոնայք, շատ բան է փոխվել, օրինակներով բերելով անգամ չենք ունենում ոչ մի անգամ պատշաճ պատասխան, բովանդակային պատասխան, բայց կրկնեմ, երևի կարևորը պարգևավճարներն էին, այդտեղ ամեն ինչ այնպես է, ինչպես երևի կուզեին արտգործնախարարության մեր պատասխանատուները։ Եվ վերջապես անդրադառնալով կորոնավիրուսի թեմային։ Մենք ժամանակ առ ժամանակ մեր հեռուստահայտողներին կներկայացնենք համադրական ինչ-որ պատկեր այնպիսի երկրի հետ համեմատելով իրավիճակը, որտեղ այդ համադրությունը կլինի հնարավորինս օբյեկտիվ։ Բնականաբար երևի թե ամենախելքին մոտը կլիներ այդ համադրումը սկսել Վրաստանից։ Մի քանի օր առաջ, ապրիլի առաջին տասնօրյակում արդեն երրորդ անգամ Թբիլիսի քաղաքը ախտահանվում էր։ Հիմա այն կադրերը, որ մենք տեսնում ենք էկրաններին, պտտվեցին ողջ համաշխարհային լրահոսով։ Բավականին մեծ թվով եվրոպական, ամերիկյան, ռուսական լրատվամիջոցներ այս կադրերը ցույց էին տալիս, նշելով սա որպես կորոնավիրուսի եւ նրա տարածման դեմ պայքարի օրինակ։ Կարիք կա որևէ համեմատություն անելու Երևանի հետ, որևէ համեմատություն անելու Երևան քաղաքի իշխանությունների նման կամ չգիտեմ, որևէ կերպ տարբերվող ձեռագրի հետ։ Կարծում եմ երևի կարիք չկա ուղղակի հիշեցնեմ, որ սա կատարվում էր Թբիլիսի քաղաքում երրորդ անգամ այս ընթացքում։ Սա ապրիլի առաջին տասնօրյակի կադրեր են։ Որպեսզի մենք պատկերը կարողանանք համադրելի ինչ-որ չափելի միավորով ձեզ տեսաների դարձնել, ուղղակի երևի ամենաճիշտ տարբերակը կլինի անդրադառնալ վարակվածների, մահերի, քանակի համադրական պատկերին, որը հիմա կլինի մեր էկրաններին։ Հիշեցնեմ ուղղակի, որպեսզի մենք աչքի առաջ ունենանք։ Ուրեմն մենք ներկայացնում ենք թվերը, որոնք պարզ մաքուր թվերն են, սակայն հիշենք նաև, որ մենք այստեղ ունենք ազգաբնակչության քանակի տարբերություն, մոտ 700,000-ի տարբերություն, ավելի մեծ քանակ կա Վրաստանում, սակայն համադրության մեջ մենք ունենք հետևյալ պատկերը։ Այսինքն երևի այստեղ այս պատկերով շատ բան ասված է, ուշադիր կխնդրեմ նայել Վրաստանում վարակվածների թվին, Հայաստանում վարակվածների թվին, Վրաստանում մահերի թվին, Հայաստանում մահերի թվին, նորից եմ կրկնում, եւ սա այն դեպքում, երբ ազգաբնակչության քանակով Վրաստանը ավելի մեծ է, մոտ 700,000-ով։ Եվ վերջապես, երրորդ էլեմենտը, որին հարկ է անդրադառնալ, օրեր առաջ Վրաստանի վարչապետը հանդես եկավ մամուլով եւ նշեց, թե ինչ կարգի օգնություն է միջազգային հանրության կողմից ստանում Վրաստանը, ստանալու այս տարվա ընթացքում եւ հնչեցրեց 3 միլիարդ ամերիկյան դոլարին համարժեք թիվը, որը կմտնի Վրաստանին որպես օժանդակություն տնտեսությանը, սոցիալական ծրագրերին եւ այլն։ Հիմա երևի այս պարագայում մենք այսօր մեր զրույցը հաղորդումը ավարտենք հարցադրմամբ։ Այս թվին որևէ կերպ մոտ թվի վերաբերյալ ինֆորմացիա կարող են մեր պաշտոնյաները, պատասխանատուները հայտնել Հայաստանի մասով։ Պատկերացնում ենք արդյոք, որ այս թիվը, որը ունի արդեն Վրաստանը որպես խոստում եւ նրա մի մասը որպես արդեն փաստացի օգնություն, աշխատանքի արդյունք է, ամենօրյա բանակցությունների արդյունք, երբ գերադասել են պետական ազգային շահը բարձր դասել ճղճին էժանագին պատմություններից,
որոնցից մի քանիսի մասին այսօր խոսեցինք, եւ ամբողջ օրը ինտերնետում կոմենտ կարդալուց կամ լայվ մտնելուց գերադասել են ու աշխատել։ Կարելի է երևի թե ճշտել նաև Վրաստանում էլ պարգևավճարները եւ համեմատել այս ժամանակահատվածի համար, բայց դա էլ հաշվենք մեր այսօրվա թերությունը չեն կարել։ Բայց նորից հարց մեր պաշտոնյաներին, համադրելի թվի մասին կարող եք բարձրաձայնել։ Այսօր այսքանը, կհանդիպենք արդեն հուսով ենք մեր սովորական ռեժիմով մեկ շաբաթ անց։ Ամենայն բարիք ձեզ եւ առողջ եղեք։ Շնորհակալություն ուշադրության համար։